թակավորն ու չարչին։ Հեյ լավ մանրուկ, ասեղ ուլունք, մատնիկ մարջան, ապարանջան, հավ ձու բերեք, արեք տարեք, խունջիկ մունջիկ, հարսն ու աղջիկ, էժան կտամ, լավը կտամ։ Եսպես կանչելով փողոցից փողոց, իբրև թե չարչի մի թափառական, չարչու կերպ մտած, ինչպես վիշապ օձ, անցնում էր ինքը շահ Աբաս արքան։ Հեյ, ով կուզի թել ու ասեղ, դուրս եկեք, դուրս, ինձ մոտ, էստեղ։ Չարչի աղբեր, չարչի աղբեր, ասեղ ունիս, էս կողմը բեր։ Կանչեց մի կին հայ գաղթական, ու մոտ գնաց չարչին կնկան։ Օ, ինչ ասեղ, իսկ նոցի քիստ, թոփը մի հաց։ Վույ, թանկ է խիստ, է, մի խոսիր, քուրիկ էդպես, շահի կյանքը թե կսիրես։ Աման, հողեմ գլուխը շահի, աստված շահից հեռու պահի, արևդ ապրի, չարչի աղբեր, էդ անունը բերան մի բեր։ Վահ, էսքան էլ չար լինի մարդ, ինչ է արել շահը ձեզ վատ։ Գազան թուրքի սրից փրկել, չոր ջուղայի քարից պոկել, բերել է զատ ազատ փարիա, աչքն էլ քաղցր միշտ ձեզ վրա։ Օվ, հերիք է չարչի աղբեր, մի խոսեցնիր ինձ դրանից, երնեք դրա ոտը կոտրեր, չգար հաներ մեզ մեր տանից։ Եկավ վարար հեղեղի պես, զարկեց մեր շեն, մեր լի ջուղան, ոչ աստծուն նայեց, ոչ մեզ, սրբեց բերավ ողջ տեղահան։ Թող արինք փակ մեր տուն ու ժամ, բանալիներ նարազնացինք, սարի ուսից վերջին անգամ ետ նայեցինք ու կանչեցինք, աստվածածին վերին կաթան, քեզ ամանատ մեր սուրբ վաթան, ուր որ գնանք մեր վաթանից, մեզ դարձրու գերությունից։ Աղաչեցինք աղերսելով, ետ շուր եկանք ու անցկացանք, ծեծով, կոծով, հրով, սրով, ծով արազի ափը հասանք, արազը ծով, արազնելման դուրս է եկել իրափերից։ Անցեք, եկավ մեզ հրաման, շահն է հրաման տալիս վերից, ետևը սուր, առաջը ջուր, սուկ վայն ասում, իրար անցում, բառաչում են մեծ ու պուճուր, իրար գրկած գետը լցվում։ Էն սևորը, որ մենք տեսանք, քո թշնամին թող չտեսնի, ախ, երբ պիտի մինեն տեսակ, մեր անեցքը երկինք հասնի, ու գալիս են չարչու գլխին կիտվում պանդուղթ գերի հայեր, անեցք շահին իրեն գահին, անիծում են երկինքնի վեր, շուր են գալիս իրենց բնում չարչու աչքերն սպառնալի, ձեռն ու ոտը դող են լինում ու սևակնած հարց է տալի։ Շահի առջև հապա այն օր գոռում էիք միաբերան, թե ապրում եք դուք բախտավոր, օրնում եք թախտն ու իրան, սուտ էր աղբեր, դու մեզնից մեկն ինչ թաքցնենք մենք քեզանից, բայց մեր սիրտը ոնց չծածկենք այն մարդակեր չար գազանից, սուտ էր ու միշտ, քանի որ կա շահ ու գերի, ստրուկ ու տեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։ Մռնչաց չարչին, աբեն շպրտեց, դուրս եկավ տակից շահ Աբաս նահեղ, նա ջաղը ցոլաց, իջավ շեշտակի, գերի ծերունին փռվեց տեղնուտեղ, փռվեց ու միշտ, քանի որ կա շահ ու գերի, ստրուկ ու տեր, չի լինելու երկրի վրա ոչ շիտակ խոսք, ոչ կյանք, ոչ սեր։